հարությանի երեկվա մեր դեմ խաղճիկ արտահայտությանը որպես քաղաքացի ինչպես եք վերաբերում Սխալա իհարկե արտահայտվել ես ճշտորեն մեր երիտասարդությունը շատ շնորհակալ եմ ես երևույթի համար որ կարողացան վերջը փոխել ինչ որ բան սկայական բանա փոխվել երկրում բայց մենք չենք գնահատում այդ արտահայտությունները ես չեմ ընդունում որովհետև ինքը սխալա ասել այդ արտահայտությունը շատ վատ ասոցիացիաներ է տալիս առաջացնում Դրանով այսօր առոտվանից ես մտքափոխված եմ հանձինս իրա բայց իհարկե ես ինքս ինձ որոշեցի որ ինքի ժամանակ անցնի կողնորոշվենք ավելի հստակ բայց առաջարկությամբ բացասական էր որտեղ այդ արտահայտությունը շատ վատ ասոցիացիաներ ունի իր հետ կապված սկսած դեռ 90-ականներից Չէ, չեմ նայում բացասական։ Իրանք բարի մեջ են երևի ասում, էլ է, որ Հա, երևի, կարողա հանրապետականին են ասում, պրինցիպի ռեալը։ Քաղաքապետի թեկնածուն իրավունք չունի ձևի կոպիտ արտահայտություն անի, ասի մեր դեմ խաղ չկա, բայց համենայն դեպս երևի թե իր ուժերի վրա վստահ է ինքը, չգիտեմ։ Ավելի լավ է ինքը զբաղվի իր գործով։ Բնականաբար լավ չեմ վերաբերվում, իսկ սկզբանե ինք իմ թեկնածուն չի եղել։ Ժողովրդին ա վերաբերվում, ժողովրդի դեմ խաղ չկա։ Ոչ մեկ չի կարող ժողովրդի, ասենք, կամքին հակառակ որից է բան անում։ Ժողովուրդը գտնում է, որ ավելի նպատակարմար մարության լինի, ուրեմն գտնում է, որ մաքուրը ազնիվա որպես ազնվություն ա հաշվի առել։ Բաղդադի չի, ես իմ գիտությունների դոկտոր դառնա, որ կարողանա քաղաքը ղեկավարել։ Մաքուր դիլի մարդը հոգով է ձերքով է։ Ինչ է նշանակում, մեր դեմ խաղ չկա։ Սխալ բան է դա։ Բայց ես Փաշինյանի կողմնակից եմ։